Հայաստանը երբեք դելիմիտացիայի, դեմարկացիայի հարցում նախապայմաններ չի առաջ քաշել։ Հայաստանը պարզապես պահանջել է, որպեսզի բոլոր այն պայմանավորվածությունները, որոնք եղել են Սոջիում անցած տարի նոյեմբերի 26-ին, եւ հայտարարության մեջ դա այդ պայմանավորվածությունները նշված է։ Հայտարարության մեջ նշված է, որ անվտանգության բարձրացման շուրջ քայլեր ձեռնարկել, այնուհետև սկսել դելիմիտացիայի, դեմարկացիայի գործընթաց։ Հայաստան ցանկանում է, որ այդ պայմանավորվածությունը իրագործել։ Բացի դրանից, այսպիսի մի կարևոր հանգամանք կա, երբ որ Հայաստանի եւ Ադրբեջանի զինված ուժերը շատ մոտ կանգնած են իրար, ապա ցանկացած քաղաքական գործընթաց կարող է ազդել այդ միջավայրի վրա եւ սրացումներն է։ Հայաստան առաջարկում է, որ զորքերը հայելային հետ քաշվեն, այնտեղ տեղակայվեն սահմանապահ զորքեր, որպեսզի կարողանանք սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը հանգիստ անցնել, եւ այստեղ չի կարող որևէ նախապայմանի ընկալում նույնիսկ լինել։ Ես համոզված եմ, որ եթե ելնեն բոլոր պայմանավորվածությունից, ապա նման հարց չի կարող ծագել։